Ուղերձ 1915 թվականի իրադարձությունների վերաբերյալ։ Այսպես է վերնագրված Թուրքիայի վարչապետ Էրդողանի այսօր տարածած հայտարարությունը։ Հիշատակվում է, որ ապրիլի 24-ը Թուրքիայի հայ հայրենակիցների եւ աշխարհի բոլոր հայերի համար հատուկ նշանակություն ունեցող օր է։ Չնայած 1915 թվականն ընդհանրացվում է որպես Օսմանյան կայսրության տարբեր ժողովրդների ցավ։ Ուղերձում բառացիորեն ասված է. Մաղթում ենք, որ 20-րդ դարի սկզբի իրադարձություններին զոհված հայերի հոգիները խաղաղության փանք չեն, իսկ նրանց հետնորդներին փոխանցում ենք մեր ցավակցությունը, հույսով, որ այս բարդ տարածաշրջանի ավանդույթներով իրար նման հինավուրց ժողովուրդները կկարողանան միասին և արժանապատվորեն հիշել իրենց անցյալի կորուստները։ Երկարաշունչ ուղերձում Էրդողանը վերաշարադրում է թուրքական պետական արդեն տասնամյակներ շարունակվող ուրացման մոտեցումները, կրկնում պատմաբանների համատեղ հանձնաժողով ձևավորելու, արխիվները բացելու մասին հին առաջարկները։ Ամբողջ տեքստում նա թափանցիկ ակնարկներով պնդում է, թե 1915-ին տուժել են ոչ միայն հայերը, այլև տարբեր ժողովրդների ներկայացուցիչներ։ Հարկ է հիշեցնել, որ վերջին շրջանում բազմաթիվ փորձագետներ նշում են, որ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի նախորեին Թուրքիան լայնածավալ գործողությունների է դիմելու, և այս ուղերձն արված է նույն ծրագրի շրջանակում։ Հատկանշական է մեկ փաստ. Տեքստը տարածվել է մի քանի լեզուներով, այդ թվում շատ վատ թարգմանված արևելահայերենով ու արևմտահայերենով։ Ի դեպ, նկատելի է, որ հայերեն թարգմանությունը կատարվել է ավտոմատ համակարգչային Google Translate-ով։ Գրավոր հայտարարությունից քիչ անց, երբ այն արդեն դարձել էր համաշխարհային լրահոսում կարևոր տեղեկություններից և դարձել թուրքական շրջանակների քարոշչական զենք, Էրդողանը թուրք հանրության համար արդեն սրբագրեց իր հայտարարությունը։ Այդ երկրում ապրիլի 23-ը նշվում է որպես երեխաների օր։ Խորհրդարանում տոնական պաշտոնական հանդիսությունից հետո լրագրողների հետ հանդիպմանը նա պարզաբանել է, թե ցավակցություն է հայտնել ոչ միայն հայերին։ Այդ ընթացքում մահացած Օսմանցիների թոռներին էլ եմ ցավակցել։ Նույն թվականին միայն հայեր չէ, որ սպանվել են, նաև թուրքեր, բոսնիացիներ, ալբանացիներ, լազեր։ Բոլորի հոգիներին խաղաղություն եմ մաղթում, նրանց հանդեպ տեղի ունեցածը ոգեկոչելուց բնական ինչ կարող է լինել։ Սակայն ցավոք, շատերը դա օգտագործում են որպես գործիք, ինչը սխալ է, և մենք դրան դեմ ենք հանդես եկել ու միշտ ընդգծել ենք դա։ Մեր անելիք քայլից ավելի կարևոր է հակառակ կողմի անելիք քայլը։ Այսպես է իր ուղերձն ավելի ուշ պարզաբանել Էրդողանը։